Ռուսաստանի Դաշնությունը 100 միլիոն դոլարը գերազանցող ֆոնդ է նախապատրաստել Հայաստանի Հանրապետությունում խորհրդարանական ընտրությունների վրա ազդելու, այդ կամպանիաները հովանավորելու վրա։ Եկեք չմոռանանք, որ Ռուսաստանի Դաշնությունում կենտրոնացած այդ համայնքում բազմաթիվ են շրջանակներ, որ ռուսից ավելի ռուս են, այլ կերպ ասած։ Ռուսից ավելի ռուս, բառի բուն իմաստով և փոխաբերական։ Եկեք չմոռանանք, որ այնտեղ թեմի առաջնորդ հանդիսացող անձնավորությանը մեղադրանք է հնչեցվել, որ հատուկ ծառայությունների հետ համագործակցել է և ծածկանունն էլ ոչ ավել ոչ պակաս Կարո է։ Խոսքը Կտրիչ Ներսիսյանի եղբորն է վերաբերում։ Ու այդ շրջանակը, կարծում եմ, ազդեցություն միանշանակ ունենալու է և արտաքին հետախուզական ծառայությունը վստահաբար ունի ձեռքի տակ երկաթյա փաստեր,